yarısın kilometre atma. Kışatlar yersi bir cagim. Haru yarısın kilometre yukarı. İyi bir cagim çen minnak mermote. Yani bambur çaten karım çare kago kapken. Mevze der kor etan nesten kordan itlu. Uriş kordaran ha talisa. Çi karam metere basi çaru gani. Uriş kordaran ha talisa yer kor yotan asun orum nor kumar ha talis. Men yer kor yotan asun orum. İnanın. Վարկեր ունեն, բոլորը վարկեր ունեն։ Լավ, գնացի մենք բանվոր ենք վերել, մեր խաղողը քաղել ենք։ Ասենք 10 օր հետո, տան 20 օր հետո։ Բայց այդ բանգին ո՞նց են գնալու, ասենք 10 օր սպասի կամ 20 օր։ Գնանք ասենք 270 օր սպասի։ Այնինչ ջան, սպասի։ Հանրակության խաղող։ Բացի ծառուկյանի գործարանից մենք ենք տանը։ Մենք ենք տանը նորից ցուցում։ Սաղ սուտա։ Ո՞ բդի ես սաղ սուտա։ 270 օր ես ստեմ սпасեմ 100%-ի վրա կա վերջում էլ կան տունը ասեն դավա էլի ռադե թաշի գնա ստեղից հա էլի գնա որտեղ մնա կամ էլ բրիգամ ստեղ կանգնեմ ստեղ էլ դասը չես եկե կանգնես ստեղ դրամար թողեք թող պարոն ծար ինչի մար չեմ ուզը որ պարոն ծարուկյանի գործարանը բացվի ինչի մար չեմ ուզը դրա վերջ է տա սարտա հարցնա թողեր դրեն գործի մեջ հա հիմա տեսեք Hey, ho, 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 ho